Հայաստանի իշխանությունները, պարոն նախագահ, չեն արձագանքում Ալիևին, խուսափում են Ալիևին արձագանքելուց։ Հիմա Ալիևը հերթական պահանջների լեզվով է խոսել Արևմտյան Ադրբեջանի մասին, Արևմտյան Ադրբեջանի բնակիչների վերաբնակեցման մասին։ Ինչու արձագանքներ չկան Հայաստանի Հանրապետությունից եւ այդ կեղծ թեզերը ինչու չեն կանխվում այսօր։ Ես չգիտեմ, ես չեմ կարող ենթադրել, թե ինչու Հայաստանի Հանրապետության կառավարիչները չեն արձագանքում։ Մի բան կարող եմ ենթադրել, որ չեն արձագանքում, որպեսզի մեղմեն երևի հարևան երկրի նախագահի զայրույթը կամ դուր գան, որպեսզի նա ինչ որ, ինչ ասեմ, բարի գործեր անի իրենց համար։ Ինչ գործեր։ Դե ինչ գործեր, չգիտեմ։ Երևի իրանք ուզում են ինչ-որ համաձայնագիր ստորագրել, որի մասին հանրությունում տեղյակ չի։ Իմիջիայլոց, երբ խոսում ենք իմպիչմենտի մասին, ձեզ որևէ մեկին չի հետաքրքրում, բա ինչու է մեր դիրքորոշումը այդպիսին։ Ինչու։ Նախ ասեմ հետևյալը, որ 2021 թվականին ես երբեք եւ որևէ տեղ չեմ ասել, որ մենք չենք գնալու ընտրությունների։ Այո, ես դեմ եմ եղել ընտրություններին, բայց ոչ թե դա փաստարկելով որպես ընտրությունները լեգիտիմացնելու քայլ, այլ ես շատ հստակ ասել եմ, որ ես խորապես համոզված եմ եւ իմ այդ համոզմունքը հիմնված է քաղաքական դաշտ եւ ժողովրդի տրամադրությունները ուսումնասիրելու վրա, որ միանշանակ այսօրվա կառավարիչը հաղթելու է այդ ընտրություններում, հաղթելու է եւ դառնալու ենք մենք մասնակիցը կապիտուլյացիայի լեգիտիմացման եւ միջազգային հանրությունը մեզ, հայ ժողովրդին, մեղադրելու է այդ կապիտուլյացիայի համար, ասելու է, որ ժողովուրդը թեև կապիտուլացվել է Հայաստանը, բայց վստահում է այսօրվա կառավարիչին։ Ինչը եւ տեղի ունեցավ։ Մի տարի, տարուկես եւ մեր դաշնակիցները եւ մեր գործընկերները դրա վրա էին հղում կատարում։ Հիմա եթե սխալ եմ ես կանխատեսել, ասեք սխալ եմ կանխատեսել։ Ախր ես խնդրում եմ մի երեք ականջել ինձ տվեք, որպեսզի կարողանամ այդ բաները լսել։ 26-ին կան նույն համոզմունքը, Կասեք կշարունակեք, պարոն նախագահ։ Եվ ինչ ճանապարհ եք տեսնում Փաշինյանի Թույլ տվեք շարունակեմ։ Եթե իմպիչմենտը չհաջողվի։ Հիմա մենք ասում ենք, պաշտպանում ենք իմպիչմենտը, ելնելով հետևյալ հանգամանքներից։ Մենք, այսինքն ես նկատի ունեմ հավաքական ընդդիմությունը, առնվազն 5 տարի հայտարարում ենք, որ այսօրվա կառավարիչների մեկ օր ավել մնալը իշխանության վնասում է Հայաստանի Հանրապետության շահերին։ Այդպես է, թե այդպես չի, ասել ենք, թե չենք ասել։ Խնդրում եմ, ասեք, եթե չենք ասել, ասեք, չեք ասել, ասել ենք։ Իսկ այդ ինչ պատահեց, որ հիմա էլ ասում ենք, չէ, մի տարի սպասենք, մինչև ընտրությունները գա։ Լավ, ես ասացի, 21-ի ընտրությունները շատ իրատեսական էին, էս իրատեսական չի, սա մեկ և երկրորդ։ Դուք չէ, բայց իմ տարիքի մարդիկ գիտեն, որ բազմաթիվ են եղել դեպքերը մեր նորագույն պատմության մեջ, որ մենք գնացել ենք իրադարձությունների, որոնք շատ շատերի կարծիքով հավանական չէին, բայց հաջողությամբ է պսակվել։ Բայց խնդիրը դրանում չի։ Ախր թույլ չեք տալիս պատասխանեմ ձեր իսկ հարցին, էլի թույլ տվեք, խնդրում եմ։ Հիմա մենք, կոնկրետ ես, ինչ եմ կարծում։ Եկեք այս հարցին նաև երկխոսությամբ փորձենք պատասխանել, էլի։ Ինչ եք կարծում, հնարավոր է այս մի տարվա ընթացքում այսօրվա Հայաստանի կառավարիչները կատարեն մի քայլ, որը շատերի համոզմամբ, չեմ ասում բոլորի, վնասակար կլինի Հայաստանի համար։ Օրինակ, կարող է մի քանի ամիս հետո այս կառավարիչները մի թուղթ ստորագրեն եւ ասեն՝ Հայաստանից հանում ենք ռուսական սահմանապահներին, Հայաստանից հանում ենք ռուսական բազան։ Մեր անվտանգությունը արդյոք դրանով կամրապնդվի։ Սա մի հանգամանք, դուք, հատկապես դուք կարող եք դա քիչ հավանական համարել, չէ՞։ Բայց ավելի լավ, ուրեմն ես ճիշտ ճշմարտություն եմ ուրեմն ես ասում։ Իրանք Արցախն են հանձնել, դուք, այդ մեկ, ու ոչինչ տեղի չի ունեցել հետո։ Այդ մեկ։ Բա հենց այդ եմ ասում, որ տեղի չի ունենալու։ Վայ, ուշադիր հետևի, խնդրում եմ ասածիս։ Երկրորդ, լավ, դա ուրիշները, ոչ այստեղ հավաքված լրագրողները կարող են համարել քիչ հավանական։ Իսկ ինչ եք կարծում, ավելի շատ հավանական է, թե հավանական չի, որ տեսանելի ապագայում, այսինքն ամիսների ընթացքում այս կառավարիչները այդ ստորագրեն իրենց ասած խաղաղության համաձայնագիրը։ Կարծում եմ, ավելի հավանական է, չէ՞, որ դա կանեն։ Իսկ մենք գիտենք ինչ է այդ համաձայնագրում գրած։ Չգիտենք որևէ մեկս, ճիշտ է։ Իսկ հավանականությունը շատ է, թե քիչ, որ այդ համաձայնագրում Հայաստանի համար բացասական ավելի շատ կլինի, քան դրականը։ Հավանական է, չէ՞։ Իսկ լավ, եթե այդպես է, դե ստորագրելուց հետո նույնիսկ եղան ընտրություններ եւ ընդդիմությունը հաղթեց։ Ընդդիմությունը կարողանալու է շատ հեշտ ճանապարհով այդ համաձայնագիրը իչիկ դարձնել։ Բա հետո դրանից հետո ինքներս մեզ չենք մեղադրելու, այս մի տարի անգործության մատնվեցինք, մենակ սկսեցինք հա քննադատել սրանց։ 7 տարի է մեղադրում, պարոն Սարգսյան։ 7 տարի, հա տեսնում ես։ Բա տեսնում եք, շնորհակալ եմ համաձայն լինելու եւ ներողություն, ներողություն, ներողություն։ Միգուցե այս կետն էլ դուք քիչ հավանական համարեք, բայց կարծում եմ, որ հավանական է, չէ, որ 1 ամիս, 2 ամիս, 3 ամիս հետո Հայաստանի հատվածից էլ ինչ որ մի հատված փոխանցվի Ադրբեջանին, ինչպես դա տեղի ունեցավ Տավուշում։ Եվ եթե փոխանցվի Ադրբեջանին, ապա լավ, էլի հաղթեցինք, ընդդիմությունը հաղթեց կամ մենք կարողանալու ենք դա ետ վերադարձնել։ Այսինքն դա լինելու է, չէ՞։ Ոնց են ասում, Էդոն Շարմազանով շատ ավելի լավ գիտի։ Կազուս բելի են ոնց որ թե դրան ասում։ Դա հիմնավոր պատճառ կլինի, չէ՞, եթե մենք փորձենք դա ետ վերադարձնել ու Ադրբեջանը մեզ հետ։ Բա ինչ ենք անելու էլի։ Ասելու ենք դե ոչինչ, ջեհանդամը Ղարաբաղը հանձնեցինք, Արցախը տվեցինք, Հայաստանից տարածքներ տվեցինք, դե դրանց համեմատ ինչ է մի հատ անկլավ, էդ էլ տանք պրծնենք, էլի մենակ իշխանափոխություն լինի։ Ես համաձայն չեմ այդ տեսակետին։ Այ մեր հիմնավորումները դա է, որ մենք ասում ենք փորձենք։ Իսկ եթե չստացվի, եթե չստացվի, պարոն Սարգսյան, փորձը թող չստացվի, թող չստացվի, բայց դա ինչ է։ Հաջորդը։